Բաքվում ընթանում է կանաչ էներգետիկ միջանցքի թվով 12-րդ նախարարական նիստը։ Մասնակցում է Վրաստանի էկոնոմիկայի նախարարը, քննարկվում է կանաչ էներգետիկ միջանցք նախագծի տեխնիկատնտեսական հիմնավորման ուսումնասիրությունը, ինչպես նաև նախատեսվում է մշակել մանրամասն գործողությունների ծրագիր նախագծի հետագա քայլերը սահմանելու նպատակով։ Մարիամ Քուրիվիշվիլին հանդիպել է Ադրբեջանի էներգետիկայի նախարարի, Հունգարիայի էկոնոմիկայի նախարարի և Ռումինիայի էներգետիկայի նախարարի հետ։ Վրաստանի ֆինանսական շուկայի զարգացման հեռանկարները, ինդեքսներ և բորսայում շրջանառվող ներդրումային հիմնադրամներ։ Այս թեմայով Թբիլիսիում անցկացվել է երկօրյա համաժողով։ Միջոցառումը նվիրված էր Վրաստանի պետական պարտատոմսերի ինդեքսների գործնական կիրառմանը և ինդեքսների հիման վրա ստեղծվող ներդրումային արտադրանքների զարգացման հեռանկարներին։ Համաժողովին մասնակցել են միջազգային ֆինանսական բորսաների ներկայացուցիչներ, ինչպես նաև տեղական և միջազգային ֆինանսական հաստատությունների, ներդրումային հիմնադրամների կառավարող ընկերությունների, բանկային ոլորտի և ակտիվների կառավարման ոլորտի ներկայացուցիչներ։ Վրաստանի պետական անվտանգության ծառայության օպերատիվ տեխնիկական գործակալության և ԱՄՆ-ի պաշտպանության սպառնալիքների նվազեցման գործակալության համագործակցությամբ իրականացվում է բարձր արագությամբ ցանցի զարգացման նախագիծ։ Պետական սահմանի 35 հատվածներում համապատասխան ցանցի զարգացման նպատակով ԱՄՆ-ի պաշտպանության սպառնալիքների նվազեցման գործակալությունը վրացական գործակալությանը փոխանցել է մի քանի տասնյակ երթուղիչ։ Ծրագրի շրջանակներում Վրաստանի օպերատիվ տեխնիկական գործակալությունն արդեն պետական սահմանի մի շարք հատվածներում ստեղծել է օպտիկամանրաթելային ցանցի ենթակառուցվածքը։ Ամերիկան լայնածավալ հարված է հասցրել Իրանին, հարվածներ են հասցվել ավելի քան 80 թիրախների։ Գործողությունն իրականացվել է ի պատասխան Հորմուզի նեղուցում Իրանի կողմից առևտրային նավերի վրա իրականացված հարձակումների։ Ի պատասխան Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ հարվածներ է հասցրել Բահրեյնում և Քուվեյթում տեղակայված ԱՄՆ-ի 85 ռազմական օբյեկտների։ Այս տեղեկությունը տարածել է հենց Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Նրանց հայտարարությամբ դա պատասխան էր ԱՄՆ-ի իրականացրած հարձակումներին, որոնք Թեհրանը համարում է հրադադարի համաձայնագրի խախտում։ ԱՄՆ-ն վերականգնել է Իրանի նավթի նկատմամբ կիրառվող պատժամիջոցները։ Թեհրանը որոշումն անվանել է հուշագրի խախտում։ Որոշումն ընդունվել է այն բանից հետո, երբ Իրանը Հորմուզի նեղուցում և հարակից տարածքներում հարձակվել էր մի քանի նավթատար տանկերների վրա։ Համաշխարհային շուկայում նավթի գինը բարձրացել է ավելի քան 5%-ով։ Ինչպես Reuters-ն է գրում, ԱՄՆ-ի ֆինանսների նախարարությունը նախորդ ամիս Թեհրանի և Վաշինգտոնի միջև գործող համաձայնության շրջանակներում Իրանի նավթի վաճառքի թույլտվությունը երկարաձգել էր մինչև օգոստոսի 21-ը։ Սակայն երեքշաբթի ընդունված որոշման արդյունքում այդ ժամկետը կրճատվել է մինչև հուլիսի 17-ը։ Իրանը դատապարտել է ԱՄՆ-ի որոշումը և հայտարարել, որ պատժամիջոցների վերականգնումը երկու երկրների միջև ստորագրված փոխըմբռնման հուշագրի խախտում է։ Իրանի արտաքին գործերի նախարարության հայտարարությամբ ԱՄՆ-ն է պատասխանատու այդ որոշման բոլոր հնարավոր հետևանքների համար։ Ղվարելիում հանդիպում է կայացել ուսուցիչների ռոբոտատեխնիկայի ճամբարի մասնակիցների հետ։ Կրթության նախարարի տեղակալը կարևորել է STEAM կրթության զարգացմանն ուղղված աջակցությունը։ Ճամբարին մասնակցելու համար Վրաստանի տարբեր շրջանների 407 հանրային դպրոցներից գրանցվել է ավելի քան 500 ուսուցիչ։ Ընտրության արդյունքում ընտրված մանկավարժներն իրենց դպրոցներում կստեղծեն ռոբոտատեխնիկայի ակումբներ տարրական դասարանների աշակերտների համար։ Ուսուցիչների ճամբարը կրթության, գիտության և երիտասարդության նախարարության կարևոր կրթական նախաձեռնություններից է, որի նպատակն է խթանել դպրոցներում STEAM կրթության և ռոբոտատեխնիկայի զարգացումը, ինչպես նաև ամրապնդել ուսուցիչների մասնագիտական կարողություններն ու հմտությունները։